Սիրելի հեռուստատեսի տողներ, մենք արդեն տաղավարում ենք եւ շարունակում ենք մեր գեղեցիկ տոնական ընթացքը եւ առավել տոնական երանգ ստացավ մեր տաղավարը, որովհետեւ ընդունել ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հրանտ Թոխատյանին եւ Երևանի կամերային թատրոնի դերասանուհի Լուիզա Ներսեսյանին։ Բարի Լուիզես։ Բարև բոլորին, բարի երեկո, բարի լավ տրամադրություն, որովհետեւ ի վերջո տոնական երեկո է։ Ուղղակի ավելացնեմ, որ Լուիզա Ներսեսյանը նաև այս տարի ճանաչվեց տարվա լավագույն դերասանուհի արտավաստ մրցանակակիր։ Շնորհավորում ենք։ Հրանտ Թոխատյան, այդ հատվածը թողել էինք, որ ես միանգամից շնորհավորեմ, քանի որ Էդգար գենդերային անհավասարություն ցուցաբերեց եւ միանգամից ինքը ձեզ ներկայացնել է։ Անահիտը ոչ առաջ ներկայացրել։ Ես դա ոչ չեմ անում, հետո Լուիզան նեղանում է։ Դամար միշտ ես եմ ներկայացնում երեսի։ Դուք լավը երբ արդեն հատում եք ինձ զգացողություններ է լինում եւ ինչպես եք զզգում առհասարակ ամեն անգամ լորի գալիս։ Նախացեմ, որ տարին բավականին հաջող դասավորվեց մեր ընտանիքի համար։ Առավել եւս, որ տարին վերջացրեցինք ամենաերջանիկ պահով դարձա պապիկ, այսինքն դրանից ավելի երջանիկ պահ մեկ էլ երևի թե իմ երեխաների ծնունդներ, իհարկե Լուիզային հանդիպելը։ Իսկ ինչ գործունեությանը, բնականաբար նոր ներկայացումներ, նոր ֆիլմեր, այսինքն ծրագրերը բավականին շատ էին, մի մասը այս տարի կարողացանք իրականացնել, մյուսը թողել ենք մյուս տարիների համար, որպեսզի լի անելիք լինի։ Իսկ լորի գալը ամեն անգամ էլ դա հիմա ամպա գորգոր թող չինչի, բայց իսկապես տոնի պեսա, որովհետև լորին ունի հրաշք հանդիսատես, ամենակարևորը, բացի իր գեղեցկությունից, բացի նայց, որ Վանաձոր ինձ համար բավականին հարազատ քաղաքա, որտեվ երկար տարիներ էստեղ լինում եմ, ունեմ հրաշք ընկերներ, բացի դրանից էստեղ ներկայացում խաղալը միշտ լավ, ես փորձել եմ բեմից մի շնորհակալությունս հայտնել հանդիսատեսին, որովհետև իսկապես բավականին խիստ, բավականին պահանջկոտ հանդիսատես, միևնույն ժամանակ շատ ուշադիր ու դրա համար երևի թե այստեղ Վանաձորում կամ Լորվա մարզում, որովհետև ներկայացումները խաղացել ենք նաև Ալավերդում, այսինքն բեմի վրա ամբողջովին քեզ դրսևորում ես, որովհետև գիտես, որ նստած հանդիսատեսը քեզանից սպասում է այն հանդիպումը, որի համար ինքը եկել է։ Հաճախ նաև Հայաստանի սահմանից դուրս է գտնվում, իսկ դրսի հանդիսատեսի հետ կապված ինչ կարող եք ասել, ինչ պահանջարկ ունեն, ինչ ակնկալիքներ կա եւ ինչպեսի հանդիսատես կա այնտեղ։ Գիտեք, եթե խոսքը գնում է թատրոնի մասին, ապա ցավում եմ դրա համար, բայց մեր կազմակերպչականն է երևի սխալ, մեծ մասամբ դալիճում լինում է հայ հանդիսատես, այսինքն ոչ հաճախ, շատ եզակի դեպքեր կարող եմ հիշել, երբ ներկայացումները խաղում ես օտար ազգի հանդիսատեսի համար, իսկ դա շատ կարևոր է, ես կարծում եմ, ոչ միայն տվյալ դեպքում մեր խմբի, այլ ընդհանրապես մեր թատրոնների համար, որպեսզի իրենց արվեստը, իրենց մշակույթը, իրենց ներկայացումը ցուցադրեն նաև օտար, որովհետև նրանց ընդունելությունն էլ է շատ կարևոր։ Միգուցե անգամ դրանով մենք կտրվում ենք համաշխարհային թատրոնից, իսկ դա լավ արդյունքի չի բերում։ Մենք մեր ճաշի մեջ չպետք է եփենք, պետք է տանենք դուրս։ Դա իմ անձնական կարծիքն է, գնանք ավելի շատ սովորելու նրանցից, նրանց բերենք այստեղ, որպեսզի մեզնից սովորեն, որտեղ հայ թատրոնն ունի շատ լավ արմատները, շատ լավ պատմությունը, այսինքն մենք ունենք ցուցադրելու բան արտասահմանցում։ Իսկ ինչ վերաբերվում է կինոին, բնականաբար եթե խոսենք ֆիլմերի մասին, մինչ այսօր գոնե են ֆիլմերը, որոնցում ասենք ինձ բախտավիճակվել նկարահանվել, ներկայացնել մեր ազգի որևէ հերոսի, ապա ընդունելությունը եղել է շատ լավ ու դրա համար էլ պրոյեկտները, որոնք հեռուստատեսության հետ են կապված եղել, գնալով ավելացել են սերիաների քանակները, այսինքն նախատեսված չափից էլ ավելի շատ, իսկ գեղարվեստական ֆիլմերը էկրանում են հիմա էլ, եւ նոր տարվա հենց ամենաառաջին օրը հունվարի 1-ին կլինի եւս մի նոր ֆիլմի պրեմիերա դերևս Ռուսաստանում, հետո հուսով եմ, որ անպայման մեր հերոստա, մեր կինոդիտողն էլ նույնպես առիթ կունենա ծանոթանալ ֆիլմի հետ։ Իսկ 2005 թվականն անցնող, ինչպիսին է ձեզ համար։ 15 երեք։ 2015։ Դե բայց դուք 5-ից, որտեղ շատ հետաքրքիր էլի, 5-ից ինչեր է եղել։ Եթե 5-ը համատենք 15-ի հետ։ Դես ինչ գնացին 2005-ի, որովհետեւ ինձ գտել։ Մենք ուզում ենք շատ խոսել, շատ։ Հրաշալի է, երբ ձեզ հասկանում են հարգելի հեռուստատեսը։ Ես մեծ հաճույքով այս ընթացքում կլռեմ, որովհետև Հրանտին լսելը միշտ ինձ համար հաճելի է, այս դեպքում համակարծիք եմ իրեն, այնպես որ ավելի շատ թող խոսի ինքը։
Չէ, պես չի, Լուիզա, մի խոսի քո հաջողությունների կամ ընդհակառակը 2015 թվի ընթացքում։ Դե 2015 թվական, ինչպես ասացինք, մեր ընտանիքի համար շատ ստեղծագործական առումով շատ լավ տարի էր։ Եղան բազմաթիվ ներկայացումներ, եղան ֆիլմեր, տարբեր պրոյեկտներ իրարից անկախ եւ իրար հետ միասին։ Մի խոսքով տա աստված 2016-ը նույնպես ստեղծագործական առումով այսքան բազում դնի ու լավ։ Ձեր պահանջը խախտեմ եւ եւս մեկ հարց ես տամ։ Կա հատուկ ոչ դերասանական խաղի ամպլու, այսպես ասված, որ ձեզ ավելի գրավում է, հատկապես առաջարկներից դիտում եք եւ ավելի նախընտրելի այս տեսակը, դա կլինի կոմեդիոն, ոչ դա կամ լի դրամատիկ, ոչ։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր դերասան պետք է մի քիչ ավելի լայնացնի իր դիապազոնը եւ չպետք է ինչ-որ ձևով դոփել մի տեղում, այսինքն եթե կոմեդիայի ժանրում դու ինչ-որ ձևով քայլեր ես արել, դու պետք է քեզ նաև փորձես դրամատիկ ոճում։ Ինձ թվում է յուրաքանչյուրի մեջ կա այդ թաքնված, ուղղակի առիթը չի ընձեռվում, որպեսզի ինքը դա բացահայտի։ Ես խոսում եմ այն դերասաների մասին, ովքեր արհեստավարժ են եւ իրենց գործին ավելի լրջությամբ են վերաբերվում, ոչ թե պատահական մեկ օրվա հասկացանք ինչի մասին։ Այո։ Այսօր ինչպես խնդիրներ են հանդիպում դերասանները հասարակ։ Բայց գիտեք, այդ խնդիրները այնքան բարդ են, որ օրինակ ես չի բարձրացնելով փչացնենք մեր տոնական երեկոն, որովհետև հիմա դուք ինչը պետք դրանք հաղթահարելու համար։ Ես կարծում եմ, որ առաջի հերթին պետքա ավելի մենք ինքներս հարգենք մեր մասնագիտությունը, ես նկատի ունեմ առաջին հերթին ինձ եւ իմ գոհեկաներին շատ հարգենք մեր մասնագիտությունը, որովհետեւ այսօր ցավոք սրտի դերասան հասկացողությունը մեկ-մեկ կորցնում է իրեն այն վեհությունը, որը իհարկե, որը շատ կարեւոր է, այսինքն չգիտես ինչու հիմա կարող ես ամեն քալի լսել, չէ՞, դերասանությունը մի արա, այս մի, այսինքն կարողանում են մեր մասնագիտությունը վերածել ինչ-որ մի մինուսով հատկության, չնայած դա տենց չի, որտեղ երբեք չեմ լսել ինժեներություն մի արա կամ բժշկություն մի արա։ Ին կարծիքով դերասանը աշխարհի լավագույն մասնագիտությունն է, այս մեկը, որովհետև հնարավորություն է տալիս ամեն երեկո բազմահարյուրանոց դահլիճում շփվել մարդկանց հետ, կիսվել կարծիքով, բերել նրանց ինչ-որ մի նոր բան, սպասելիքներ ունենալ հանդիսատեսից, եւ այդ միաձուլման մեջ ծնվում է հենց այն ինչին, որ բոլորը ձգտում ենք։ Այդ դա շատ կարևոր։ Կարևորը, որպեսզի միգուցե անգամ կրկնվեմ, մենք ավելի հաճախ լինենք դրսում։ Դա էլ է շատ կարևոր։ Ներկայացնենք մեզ եւ կարողանանք ընդօրինակել այն լավագույնը, որը կա այսօր համաշխարհային բեմում։ Դա է շատ կարևոր։ Եվ հարգելով մեզ, ես կարծում եմ, որ նաև տա աստված, որպեսզի 2016 թվին մեր դերասանները կարողանան ապրել ավելի բարեկեցիկ պայմաններում, կարողանան վաստակել ավելի շատ դրամ, որպեսզի կենցաղը չուտի դերասանին, դերասանը բեմի վրա կամ էկրանում պետք է լինի ազատ, պետք է լինի ապահով ապահով եւ իր այդ դեպքում իր մասնագիտական ունակությունները էլ ավելի հաջողությամբ կարող է հանձնել իր հանդիսատեսին։ Ի վերջո մեր գլխավոր նպատակը հանդիսատեսի մտածկոտ աչքերն են, ժտացող աչքերն են, ծափահարություններն են, այսինքն այն ամենը, ինչի համար որ դու բարձանում ես բեմ կամ դուրս ես գալիս էկրան, դա ստանալու համար դու ամբողջովին դու տրվես քո հանդիսատեսին, որպեսզի հանդիսատեսն էլ ըստ արժանույնի գնահատի քեզ։ Այդ դա է ամենակարևորը։ 2016 թվականին բոլորիս դա եմ ցանկանում իմ շատ սիրելի գոհեկաներ։ Դուք այս հարցում ճիշտ նշանակետին եք խփել ձեր գործունեությամբ եւ կարելի ասել ֆենոմենալ արդյունք է գրանցել Mea Culpa-ն 15 տարի բեմում ավելի քան 450,000 հանդիսատես։ Կարելի է իհարկե հաջողության բանաձևը ասել, ասելիք կա այնտեղ, լավ մատուցում կա, պրոֆեսիոնալ խաղ, բայց ըստ ձեզ հաջողության գրավականը հիմնականում ինչպես կարելի է ձևակերպել։ Երևի այն բոլոր ինչի մասին, որ ես խոսում եմ, մենք փորձեցինք ավելի խտացված տարբերակում օգտագործել Mea Culpa-ն, որովհետև մինչ այդ ոչ ավելի պակաս հաջողությամբ գնաց Խաթաբալադան, հետո եկավ Mea Culpa-ն, հիմա փորձեցինք մի փոքր ոչային շեղվել մի այլ կողմ, ստեղծվեցին երկու Դոն Ժուանները, ընթացքում եղավ Ժանգոտ Բանալին, հիմա էլի կան նոր ծրագրեր, ես մեծ հույսեր ունեմ, որ Գարնանը 2016 թվականին մենք հնարավորություն կունենանք մեր
Լորվա մարզի եւ մասնավորապես Վանաձորի հանդիսատին ներկայացնել մեա կուլպայի շարունակությունը, որի վրա որ հիմա արդեն աշխատում ենք եւ կարծում ենք որ շատ շուտով կլինի ու որպես քննություն նաեւ կբերենք Վանաձոր, ինչպես բոլոր ներկայացումներն են կարել։ Ինչու գախտինքներ կարող եք ճակերտներ բացել որոշակի անոնսի կարգով մեա կուլպայի երկրորդսի։ Անկեղծ ոչ։ Ես կուզենամ որպեսի բեմի վրա այդ ամենը չտեսնենք։ Ես գախնիկ ասած չեմ լինի, որ ամեն ինչ կենտրոնացված է մայրաքաղաքի վրա, յուրաքանչյուր ներկայացումը եւ յուրաքանչյուր միջոցառում, հա? Այդ ամենամեծ սխալն է, ամենամեծ սխալը։ Եվ մազերում նմանատիպ ծրագրային իրականացում իհարկե մազի հանդիսատեսի ոգևորությունը աննկարագրելի է։ Ինչու է կարևորում նման ուղղությունները տանել մարզել, դուրս գալ Երևանից, ինչով է դες համար կարևոր դնդը։ Ես կարծում եմ, որ 2016 թվականին, որովհետև այդ թեմայով ես զրուցել եմ իմ շատ ու շատ գոհեկաների հետ, կարծում եմ, որ եթե հնարավորություն լինի եւ դիմում եմ հիմա մեր մարզային թատրոնների գլխավոր ռեժիսորներին, գեղարվեստական ղեկավարներին, ավելի շատ հրավերներ լինեն դերասանների Երևանից այստեղ իրենց բեմ, որպեսզի մենք կարողանանք ներկայացում ստեղծել այստեղ ու այստեղ հանդես գալ բեմից, եւ նույնը որպեսզի մարզային մեր ռեժիսորները կամ դերասանները հանդես կան այնտեղ Երևանյան բեմից, այդպիսով մենք կստեղծենք ավելի շատ կապ եւ այդ դեպքում ավելի շատ կունենանք հնարավորություն էլի ոչ թե միայն լինի մայրաքաղաքը եւ ոչ միայն մարզ կենտրոնները, որտեղ որ հիմա ավելի հաճախ են գոնե ինչ որ մի միջոցառում են լինում, այլ մարզի մնացած թեկուս փոքրիկ գյուղերից սկսած մինչեւ մի քիչ ավելի մեծերը մարտիկ կարողանան հաճախ մենք լսում ենք, չէ՞, ախր բա ոնց գնանք, խաղանք, չկային հնարավորությունները, էս են, այդպես կարողալ եմ 30 տարի էլ չլինի, բայց մարտիկ ոչինչ չտեսնեն, ուրեմն եկեք գոնե այն որ ասում է կարտոնից կտրտածով ստեղծենք, մարդկանց մատուցենք արվեստը, ինքն իրեն կստեղծվի մնացած, եթե ամեն մեկս գալով հյուրախաղերի որևէ փոքրիկ գյուղ իրենց մշակույթի տուն, բերենք ամեն մեկս մի հատ լուսարձակ, մյուսը մի փոքր մի բան, վաղը մի օրը մեկ էլ տեսնում ես, որ արդեն նո փոքրիկ թատրոն է ստեղծվում, իր շատ սուղ հնարավորություններով, բայց ստեղծում է, որովհետև եթե անդադար հույսը դնենք կառավարության վրա, իշխանությունների վրա, դա չի լինելու, այդ մարդիկ երևի լիքը ուրիշ ավելի զբաղվելիք ունեն, չնայած սա ամենակարևորներից մեկն է, ես կարծում եմ, թե թատրոնը, թե կինոն, թե մանավան հեռուստատեսությունը մեծ աշխատանք դիտանի, ուրեմն եկեք մենք մեզանով անենք, որտեղ ու դա վերաբերվում է ընդհանրապես մեր կյանքին, մենք մեր կյանքը պետք է ողենք, որտեղ մեզանով հենց էլ ոչ ոք չի զբաղվում, ցավոք սրտի, բայց լավ կլինի որ զբաղվեն, ավելի ուրախալի լինեն բոլորիս, այդ դեպքում մենք էլ նույն ձևի կտրվենք, դա նույն թատրոնն է, ոնց ասեցի, եթե դու չես տրվում քո հանդիսատեսին, հանդիսատեսը երբեք քեզ բրավո չի ասի, ոտնկած չի ծափարի, նույնն էլ դա վերաբերվում է մեր ամբողջ երկրին, եթե երկրի տվյալ դեպքում նո կազմը դերասանական, այսինքն տվյալ դեպքում ադմինիստրատիվ կազմը, իշխանությունը ամեն ինչ անի ժողովրդի, ամա ժողովրդը ոտնկած կծափարի իրենց, ուրեմն այ այդ փոխհարաբերությունները պետք է միասին ստեղծենք, հուսով եմ 2016-ից կսկսենք։ Ես ամեն դեպքում ուզում եմ Լուիզան եւս մեկ հարց, հա, դեմ չեք, չէ՞։ Չէ, ընդհա կարող։ Ապա, ապա։ Տեսնում եք, պարոն Թուխատյան, մեկ-մեկ էլ ինձ է ստացվում հարցը։ Առհասարակ մրցանակաբաշխություններ, մրցույթներ, լավագույնը ներկայանալ դա պարտավորեցնում է, եւ ինչպես եք վերաբերվում արծեվին։ Ընդհանրապես լավագույն մրցանակը հա դերասանի համար դա հանդիսատեսի ծափարություններն են եւ հանդիսատեսի բարյացակամ վերաբերմունքը։ Իսկ ինչ վերաբերում է մրցանակներին, իհարկե այդ պահին հաճելի է, դու ոգևորվում ես այդ պահի ինչ որ տոնով, բայց ինչ վերաբերում է մրցանակը քեզ ինչ որ ձեւով փոփոխություն է բերում կյանքում, այդպես չէ։ Մինչ մրցանակն էլ ես աշխատում նույն ոգևորությամբ, մրցանակից հետո էլ։ Պարզապես տոն պարգևել էլի, դա կարելի է այսպես ասել։ Հետո գոլեգաների կողմից գնահատման մի պահ է, Լուիզայի վերջո։ Կա նաև այդպիսի բան, հա։ Չէ, բայց շատ հաճախ գոլեգաները, գիտեք ինչն է, բան, որ յուրաքանչյուրը պետք է այն գիտակցությամբ բեմ բարձանա, որ ինքը լավն է, այսինքն մրցանակը դա կապ չունի, այսինքն ինձ խթան չի հանդիսանում մրցանակը, եթե այս տարի ես չստացա մրցանակ, դա ինձ չի ստիպում, որպեսզի ես կաշկանդվեմ եւ հաջորդ օրը մի քիչ ավելի վատ տրամադրությամբ եմ բարձրանամ։ Առաջին քննադատողը ինքս։ Պարոն Թուխատյան, դուք ստացաք
Հայաստանի արվեստի ժողովրդական արտիստ եւ ձեզ համար կոչումները հաճախ դրասաները արվեստագետները գուցե այնքան էլ չուզենալու, բայց այսպեսի միտք են արտահայտում, այն մարդ ինչին է պետք, ինչին է պետք այդ կոչումները, բայց իրականում պետք է եւ ըստ ձեզ ձեր վերաբերմունքը կոչումների նկատմամբ։ Կարելի է մի հարց էլ ես ձեզ տամ։ Ինչի է պետք։ Ես կարծում եմ դա խրախուսող հանգամանք է մարդու արվեստի վաստակի համար, որոշակի ներքին բավարարության զգացում է գուցե։ Այդքան համաձայն չեմ։ Այ մրցանակը դա խրախուսում է։ Կոչումը ոչ, որովհետև խրախուսել նշանակում տվյալ դեպքում մրցանակի համար ես եմ շատ ուրախ լույսի համար։ Ինչի համար? Որովհետև մրցանակը տալիս են հենց քո իսկ մասնագիտության մարդիկ, այսինքն դա իսկապես ամենա ոչ ամենա անաչառն են իրենք, բայց եթե գնահատում են ու տալիս են, ուրեմն նշանակում է իսկապես դու ոչ թե լավներ դրա համար, այլ շատ լավներ այս տարվա ընթացքում կամ այս թատերաշրջանում։ Ինչ վերաբերում է կոչումներին, կոչումները այդպես չի, կոչումները ցավոք ստի չեն խրախուսում ոչ մի բանի, որտեղ խրախուսում են մի ժամանակ, երբ որ հանրապետության վաստակավոր կամ ժողովրդական արտիստը արտահերտ բնակարան է ստանում, ինչ-որ մեքենա է ստանում, բարձանում էր աշխատավարձը եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսօր այդ ամենը չկա, այսօր դա մի տեսակ ոնց որ աչքապություն լինի, որովհետեւ դե ուրիշ որևէ բանով չեն կարողանում խրախուսեն դերասանին, տալիս են կոչումը, դերասանն էլ ուրախանում է, դրա մասին է խոսքը, որովհետև ի վերջո Լուիզայի ասած ամենա լավ կոչումը դա իսկապես քո դալիճն է։ Դու կարող ես ունես տասնապատիկ հանրապետության ժողովրդական արտիստ, եթե դու ես գալիս բեմ ու դալիճում նստած են ընդամենը մի 10 հոգի մարդ, ուրեմն միլիոնատել այդ կոչումը տան, ոչինչ չի փրկի։ Իսկ դու կարող ես չունենալ կոչում, դուրս գալ բեմ ու տեսնել լեփլեցուն դալիճ ու դա տեսնես ամեն օր։ Հիմա ո՞րն է ավելի կարևոր։ Ու ըստ Լուիզայի խոսքը շարունակելու ինը լենպես չեկա, որ տվեցին ժողովրդական արտիստի կոչում, ես սկսեցի ավելի լավ խաղալ կամ դա ինձ ոգևորեց։ Ոչ, ինձ ոգևորում է իմ հանդիսատեսը, ինձ ոգևորում է այն ներկայացման թեման, որը որ ես պետք է դուրս գամ դեմ։ Նպատակը մեկն է, միակուլպայի պես կամ Խաթաբալադայի ժանգոտ բանալի նմանատիպ ներկայացման իմաստը միասին մտածելն է, խորել են ամեն ինչ, որ մեզ այսօր շրջապատումը, մեր ցավը, մեր դարդը, մեր ուրախությունը, ինչու՞ չէ, դրա մասին։ Իսկ Դոն Ժուան ներկայացումի այդ տիպի, այդ ստիլի մեջ արդեն դրանք ուղղակի ժպիտ պարգևելն է հանդիսատեսին, ծիծաղ, այսինքն ժամ ու կես իրեն կտրես այն առօրյայից, այն գորշությունից, որը որ կատարվում է թատրոնի պատերից դուրս։ Այդ դա է նպատակը։ Ինչ խոսք, հանձնելուց Պետրոպեին ուզում է շնորհակալ լինել, բայց մյուս պահին մտածում ես, բայց ախր դրա տեղը, չգիտեմ, եթե դրա տեղը խրախուսեին, մի հատ նոր ներկայացում անեի, դրա տեղը խրախուսվեր, որպեսի որևէ դահլիճ լիներ, որտեղ ես ոչ թե 3 տարին մեկ, այլ ամեն տարի անեի ներկայացում, ես հազնապատիկ ավելի շնորհակալ կլինեի, որովհետև հիմա երեկոյան կամ հիմա չէ, կասնի տարիներ թորնիկս մի քիչ կմեծանա, կնստենք ասենք Բուխարիի մոտ, կասեմ այտես Բալիջան, քո պապիկը ցույց կտա մեդալները, երեխան էլ այդ մեդալով կխաղա։ Հասկանում եք, որովհետև երբ որ պատերազմի հերոսներն էին գալիս, թեկուս մեր արցախյան ճակատանից իրենց մեդալներով, դա ուրիշ էր։ Մինչև այսօր, եթե նրանց սերունդն էլ վերցնում է իր հայրիկի կամ պապիկի, բայց իհարկե, այսինքն հարգանքով, սա մենք ինքներս այնքան ենք իջացրել մեր մասնագիտական ցավոք սրտի այդ զողը, որ արդեն ինքն էլ արժեք չի ներկայացնում, այսինքն ես չեմ կարծում, որ այսօր կպցնելով իմ դոշին եւ մանգալով փողոցում ավելի սենց ինձ իմ հանդիսատեսը գնայի սենց աչքերով, որ ժողովրդական արդ, այդ անցավ են ժամանակներ, որ մեր Մկրտչյանին ենք այդպես նայում, Սոսարքսյանին ենք այդպես նայում, հասկանում եք, այսօր ժողովրդական արտիստներ էլի կան, այս վերջի 25 տարվա մեջ ստացել են լավագույն մեր դերասանները, բայց անգամ ոչ բոլորի անունը գիտի մեր հանդիսատեսը, դա նրանից չէ, որ վատն են, նրանից է, որ ճիշտ չի մատուցում, այ եթե կարողանանք այդ ոգևորությունը, այ արժեքը բարձրացնենք, ինչպես եւ մեր մասնագիտության, այդ ժամանակ ես պարզ ճակատով կգրեմ այդ մեդալը իմ դոշին ու ամեն քայլափոխին կտեմ ցույց տամ, որ ասեմ, ես արժանացել եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստի կոչման։ Այսօր անգամ դուք ասեցիք, այնպես հարցման սկզբում ճիշտ ասած կարդալու ուզում ասեի, կնիչ ասենք դրա մասին։ Ես ստացեց մի հարց ինձ ավելի շատ է տարճկրեց դա նրա համար է նաև, որ երբեմն այնպիսի մարդիկ են կոչումների արժանանում, որ մեղմ ասված զարմանում ես։ Չէ, շատ ես ուրեք զարմանում։ Հա, որովհետև էլի մերն է մեղքը։
որովհետև այն մարդիկ, որոնք ստանում են կոչում, գիտեք ինչ, ի վերջո մենք չենք կարողանում այնպես մեր արվեստը, մեր մշակույթը այսօրվա օրով մատուցել մեր հանդիսատեսին, այստեղ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս, թեկուզ մեր հայրենակիցների համար, որպեսզի նրանք ամբողջական ունենան գաղափար այսօրվա հայ մշակույթի մասին, գուսանական երգի, ժողովրդական երգի, ջազ երաժշտության, ռոք երաժշտության, չէ՞ որ դրանք զարգանում են այսօր Հայաստանում, իսկ ջազը ընդհանրապես զարգացած է, պոպ երաժշտությունը, լավագույնը, լավագույն կատարողներին, եթե մենք կարողանանք միշտ ալտերնատիվ, ասենք, մյուս կողմի երաժշտությանը, չեմ ուզում ասենք պիտակներ կախել ռաբիզ եւ այլն եւ այլն, որտեվ ամեն մեկը ունի իր գեղեցկությունը, ունի իր տեղը, որտեվ եթե ունի ինքնդիր, ուրեմն ինքը ունի ապրելու իրավունք, բայց չի կարելի որպեսի մեկը գերակշռի մյուսին, դա համար եթե այսօր նա գերակշռում է, իսկ ոչ թե նրա համար, տեսեք, դարձել է մի տեսակ այսպիսի այն հավի եւ ձվի պատմությունը, որն առաջին է փիլիսոփական, նույնը մեզ մոտ է, հիմա պարշի հանդիսատես ասում է, դե ինձ տալիս են, կենը լսում եմ, այն մարդն էլ ասում է, դե ախր ինձանից ինչ պահանջում է, այն եմ տալիս, ու հասկանում եք, այդպես չի, մի օր պետք է ջարդենք այդ շերտը, պետք է անպայման տանք այն, ինչը որ պետք է լինի ուսուցողական, թող այսօր չլսեն, թող դասական եւ մնացած երաժշտությունը չլսեն այսօր, բայց վաղը կլսեն, հազար անգամ կրկնված սուտը դառնում է ճիշտ, դա հին պապական մեր գալիսա շատ շատ խելացի խոսքեր են, դա համար մենք այսօր եկեք մատուցենք գեղեցիկը, իրար հետ թող լինեն, այդ դեպքում ձեր նշված այն կոչումն է ստացած արտիստները էլի միգուցե լսնեն իրենց 20,000-անոց դահլիճները, բայց դրա ալտերնատիվ նաև ջուտակարը կլսնի 20,000-անոց դահլիճ, օպերային մենք ունենք հրաշք կատարողներ, այսօր աշխարհի որ բեմում նայում ես հայ երգիչներ են, նրանք դահլիճները կլսնեն, մեզնից է գալիս, եկեք մատուցենք, հանդիսատեսը ամեն ինչի այնպես չի կարելի ասել, հանդիսատեսը չի սիրում, սուտ է, տվեք, տեսնեք ոնց է սիրում, գեղեցիկ մատուցեք, այդ է ես կարծում եմ այսօր վարով նախարարության, իշխանության, կառավարության հենց խնդիրը, որպեսզի ճիշտ զտի ու ճիշտը մատուցի հանդիսատեսին, չարքելելով մնացածը, ամեն մեկ ունի իր տեղը, բայց թող նայել լինի, նայել լինի, մրցակցության մեջ ամեն ջերում, այսօր մրցակցությունը ցավոք սրտի նրանք կրում են այն ճամբարը, որովհետև մեր ճամբարը ավելի վատ ամատուցում են, ինչ որ մենք ուզում ենք ամատուցենք։ Քիչ առաջ դուք ներկայացրեցիք թատրոնի ծնունդի մոդելը եւ լուրեր են շրջանառում, որ դուք ուզում եք ստեղծել ձեր անձնական թատրոնը, ճիշտ է, համապատասխանում իրականությանը։ Այո, իսկապես ուզում եմ, որովհետև չունենալով, ամեն անգամ երբ գնում եմ Լուիզա այս մոտ հյուր, ու չգիտեմ որքանով այդ բարի նախանձներ չեմ ունտում, բայց ինձ վիզը սուր եմ նայում, որ իրենք ունեն իրենց տունը, որ եղել է նաև իմ հայրական տունը, Կամերային թատրոնը, ունեն իրենց բեմը, այդ բեմի երուզերը, այն ամեն վարկյան միասին հավաքվել նորբան ծնելու գաղափարը, մենք այդ ամեն ինչը կա, բայց կողքնա, չկա միտեղ, որտեղ որ մենք կարողանանք ամեն օր աշխատել, որովհետև դերասանի կյանքը ինքը կարճ է, ես վաղը չեմ անի այն ինչ որ ես կարող եմ անել այսօր, ու ես այսօրը կորցնում եմ, այլ դրա համար ինձ համար անհրաժեշտ է ունենալ բեմ, ունենալ իմ տունը, ու այդքան խնդիրը դա չի ինձ համար գոնե այսօր, որքան մանկական դպրոց ստեղծելը, թատերական դպրոց իր լայն իմաստով, որպեսի մեջը լինի արվեստի բոլոր ճյուղերի շատ խորը ուսուցում, որովհետև փառք Աստծո կա հնարավորություն, թե մեր լավագույն ուժերը օգտագործել այդտեղ, թե դրսից լավագույն ուժերը հրավիրել գան Հայաստան մեր երեխաներին սովորացնելու, եւ որպեսի այդ մասնագիտական հպարտությունը, որ ես դերասան եմ, ես ռեժիսոր եմ, ինքը գա առաջին պլան, դա է իմ ուզածը, այ կլինի, ու պլյուս դրան փառք Աստծո այդ շենքը տալիս այն հնարավորությունները, որպեսի ունենա նաև փոքր բեմ, իսկ փոքր բեմը, որպեսի ունենա հնարավորություն տրամադրել այն ռեժիսորներին, երիտասարդ նոր ավարտած, այն դերասաններին նոր ավարտած, որոնք որ նույնպես չունեն բեմ, նույնպես արտահայտվելու տեղ չունեն, իրենց ցավոք սրտի տեսնում ենք միայն սերիալներում, բայց դա շատ քիչ է, սերիալը մեր մասնագիտության մի այսքան փոքրիկ մասնիկն է։ Ինչ է կտրաբերվում դեպ սերիալներին, լավ սերիալներին, շատ լավ, այսօր նայեք աշխարհում մեծ կինոն, մեծ էկրանից քիչ-քիչ տեղափոխվում է հեռուստաէկրան, հայկական սերիալները այնպեսին են, ինչպեսին Հայաստանն է,
դիպուկ է։ Դա մոր վերաբերմունքը գիտեք ոնց, հիմա ի վերջո ինձ ասեք, որ մենք չունենք տաղանդավոր դերասաներ, ռեժիսորներ, շատ ունենք։ Չունենք լավ սցենարիստներ, դրա հետ համաձայնեմ։ Ցավոք սրտի դրամատուրգիա մենք երբեք չենք ունեցել, չունենք, ունենք դեր մոտակա ժամանակ, ցավոք սրտի չի սպասվում, որ կունենանք, բայց դերասաներ ու ռեժիսորներ ունենք, ուղղակի իրանց էլ պետք է տրվի հնարավորություն։ Եթե մեր հեռուստաընկերությունների քանակը դառնա 100-ը, բնականաբար սերիալները գնալով ավելի մակարդակ կորցնեն։ Մեծ է նաև ձեր մասնակցությունը արդեն վերջին ժամանակներում ռուսական սերիալներում, եւ հնարավոր է, որ քիչ առաջ խոսում եք այդ խնդրի մասին, որ մենք չենք ներկայանում մեր ներկայանալիք ներկայացումներով արտասահմանյան հանդիսատեսին։ Գուցե հենց այդ սերիալը նպաստի, որ եթե դենք Դոն Ժուանները Մարսելում արդեն դիտեն ռուս հանդիսատեսը Մոսկվայում։ Այո, դա կլինի այն դեպքում, սկզբնական պերիոդում մենք այդպես էլ ուզում ենք անենք ու ներկայացումը, ես կարծում եմ, մենք թարգմանենք ռուսերեն եւ խաղանք ռուս հանդիսատեսի համար։ Ճիշտ է, այսօրվա թատրոններ ունեն կահավորում, այսինքն ունեն թարգմանության ամբողջ հնարավորությունները, թե լսելու, թե տակը կարդալու։ Այսօր լավագույն բեմերը այդպեսին են, մենք հələ չունենք նման բեմեր, բայց սկզբնական ներկայանալու համար կանեմ այդպես, հետո նոր արդեն կխաղամ հայերեն։ Հայկական կոլորիտը չի կորչի խոսքի համը։ Չէ, որովհետև միակուլպան խաղալով թեկուզ նույն Ռուսաստանում երկրորդ հյուրախաղերի ժամանակ մենք արդեն խաղացինք իր բնօրինակով, այսինքն հայերեն, ինչպեսին որ ինքը կա, բայց առաջի մեր հյուրախաղերը մենք փորձեցինք անել ռուսերեն։ Ու ճիշտ թարգմանության, ճիշտ մոտեցման դեպքում դու ոչինչ չես կորցնում։ Կոլորիտը շատ կարելի է ապահել, եթե դու ունես լավ հեղինակ ու շատ ճիշտ թարգմանիչ։ Այդ դեպքում ճիշտ ձևի ես մատուցում։ Իսկ գնալ դուրս փորձել բարձանալ ռուսական, վրացական, ուկրաինական, լեհական կամ գերմանական բեմ, միշտ էլ պետքա ձգտել։ Օպերային մեր կատարողները այդ քայլը կատարեցին ու փայլում են եվրոպական կամ աշխարհի բեմերում։ Մեր պարողները բալետի այսօր փայլում են յուրաքանչյուր բեմում։ Միգուցե ավելի քիչ մեր բալերինաները, բայց բալերոնները հաստատ փայլում են։ Երաժիշտերին կարող ես տեսնել ամենտեղ։ Ցավոք սրտի օտարի համար մենք, որոնք որ ասենց գժիպես սպասում են մեր ջազ երաժիշտերին, բայց մեր հայուն կնդիրը Ավստրալիայում կամ Ամերիկայում այդքան սպասողական վիճակի չի, նա ուրիշ երաժշտություն է լսում, որտեղ են ամենթա տալիս։ Նույնը վերաբան, մեր դերասան պետք չվախենան, այսօր պետք է չվախենանք ու փորձենք դուրս գալ, փորձել մեզ հաստատել այլ բեմերում։ Լեզվի խնդիր կա, ուրեմն պետք է լուծվի, որովհետև ի վերջո դերասանը դա ինտելեկտն է, դա իմ ուրեմն կարծիքն է։ Դերասան եթե չլինի խելացի, դերասան իրենից չի ստացվի։ Քանի որ նոր տարին են արդեն կամաց տոպիկ-տոպիկ գալիս, ես ուզում եմ նաև գնանք մանկություն։ Ինչ եք սիրում Ձմեր պապից ինձ նման գրել եւ ինչ եք խնդրում, որ նա բերեր, երբ փոքր էիք։ Ձմեր պապից միշտ խնդրել եմ բերել կախարդական փայտիկ, որովհետեւ շատ նվերներ ունենա։ Բայց ի՞նչ ես ուզել։ Չէ, լուրջ։ Շատ մերկանտիլ։ Ինչ մի բան ես ուզել, հա, փայտիկ, որ։ Հա, որ շատ։ Միշտ իհարկե։ Դերում ես։ Այդպես է փայտիկի։ Ճիշտ ասած, չէ, բայց վերմեր են նվերները, որոնք ինձ պետք էին, հեծանի, այտենց շատ։ Բայց կարծում եմ 2005 թվականին ամենամեծ նվերը եղավ, այո։ 2005 թվականին։ Հետագայում չէ, հա, կարելի է այսպես ասել։ Չէ, ինքը Հրանտը 2005 թվականից փոխեց Ձմեր պապ կարծրատիպը ինձ մոտ, ստացվեց Հրանտ։ Այսինքն Ձմեր պապին ինչ ուզում էի ասել, նամակի տեսքով գրում էի Հրանտին եւ ինքն էր բավարարում մեծ բոլոր նյութական այդ նվերների։ Լույզա Նասյանի Ձմեր պապը եւս Հրանտ անունն ունի, չէ՞։ Այո։ Պանտո Պատյանից դուք ինչ եք գրում, երբ փոքր եք, եւ հիմա ինչ եք գրում արդեն փոքրիկների թորնիկների երեխաների համար։ Թորնիկներ ենք, այսինքն երեխաները իրենք են գրում այդ նամակները, ոչ թե հիմա դժնաց արդեն դարձել են բավական մեծ, ինչպես եւ Լուիզան, ոչ թե հիմա նամակներ է դարձել։ Իհարկե գնալով նամակների բովանդակությունը փոխվում է, ավելի բարձանում է, այնքանով որ տվյալ դեպքում իմ երկրորդ մասը, ասենք Ձմեր պապի մասը արդեն շատ երկար է մտածում, թե ինչպես պետք է կատարվեն։ Իսկ ես հավատում եի, հիմա կարող է շատ բան հնչի, բայց մինչև այսօր ես հավատում եմ, որ Ձմեր պապիկ կա ինչ որտեղ, որովհետև ի վերջո ցանկությունների կատարումը դա նաև իրեն հետ է կապված, որովհետև ամեն նոր տարի սպասվում է հեքիաթի։ Տեսեք, որքան բաներ ես ասի, Աստվածտա 16-րդ թվին լինի։ Բնականաբար ես նույն ասել եմ, 10 թվին, 12 կամ 15-ին
ինչ որ բաներ եղել է, ինչ որ բաներ չի եղել, ցավոք սրտի ավելի հաճախ չի լինում, քան լինում է, բայց միշտ պետք է սպասել այդ հեքիաթի իրականանալուն, պետք է սպասել, որովհետև ամենահեշտն է իջացնել թաթիկները, հանձնվել, ու ասել դե հիմա այս երկիրը սենց եկել է, սենց էլ գնալու է, այդպես չի, ինքը սենց չի եկել, չէ որ ինքը գալիս է իր շատ լավ ավանդույթներով, եկեք ինչ ենք մեջտեղի բաները վերցնում, երբ որ ավելի շատ թշնամություն է, Տիգրան մեծից եկեք զրոյական կետը վերցնենք, չէ որ մեկը մեզանից կարողացավ լայնացնել երկիրը, սարքել հզոր ուժեղ, ուրեմն եթե մեկը կարողացավ, ես էլ կարող եմ, եկեք փորձենք դա անել, եկեք չկապենք մեր ճակատագիրը, մեր երկրի ճակատագիրը, մեր թորների, ծորների, երեխաների չկապենք անհատների հետ, անհատները անցողիկ են միշտ էլ, այ դա պետք է հիշենք, այն որ ես էլ կանցնի, ամենաբան խոսքերից են աշխարհը հռչակ, անցնելու է, մենք պիտի չվհատվենք, փորձենք մեր երկրում ամուր կանգնենք ոտքի վրա, անենք պրոֆեսիոնալ մեր գործը, որովի մեկին չմեղադրենք նրա մեջ, ինչ ենք մենք ասենք, այլ մենք ապրենք, մենք մեր ապրուստով հաստատենք, որ տղեք, սխալ է էլի, ինչ որ բան պետք է ուղղել, ժամանակն է, եկեք դուք էլ մեր կողքը կանգնեք, միասին կառուցենք, կգաք, կգաք, չէ, ուրեմն գնացեք, թողեք մենք մեր երկիրը կառուցենք, մենք մեր ապագան մեր ձեռքով կերտենք, այդ դեպքում ամեն ինչ կստացվի, կարևոր է հավատնա ու օպտիմիզմը։ Քանի որ գնացինք մանկություն, ունեք նաև հրաշամանու Լիլիթը ինչպես է վերաբերում ծնողների մասնագիտությանը և արդյոք ունի արդեն մասնագիտական կողմնորոշում։ Այո, ունի մասնագիտական կողմնորոշում, ինքը փորձում է դերասանական այս բնագավառում ինչ-որ քայլեր անել, արդեն մեկ ֆիլմ ունի, ետևում գցած, հաղորդում, հեռուստահաղորդում եղավ ՀՄԿ հեռուստաընկերությամբ, ես անոր տարվա սկզբին երկրորդը կսկսի ֆիլմը, երկրորդ ֆիլմն է, այնպես որ բավականին փորձ ունի արդեն, արդեն այդ մտերորդում գիտեք խնդիրը ինչն է, որ շատ կարևոր է, որ պեզի երեխային դաստիարակես թատրոնի մարդ, այսինքն կարևոր չէ թե ինքը կընտրի այս մասնագիտությունը թե չէ, բայց որպես լավ հանդիսատես, այսինքն առողջ հանդիսատես, որը կարողանում է տարանջատել լավը վատից ու կարողանալ հասկանալ ինչ է իրենից ներկայացնում ընդհանրապես թատրոնը, դա շատ կարևոր միսիա է, որ ծնողները պետք է վերցնեն իրենց վրա, որովհետև ի վերջո դերասանի մասնագիտությունը դա կարելի է համատել բժշկի մասնագիտության հետ, որ ինքը բժշկում է հոգիներ, կա մասնագետ, որը պարզապես մասնագետ է, ու կա մասնագետ, որը մտածում է, որ դա իր առաքելությունն է, և դերասանի մասնագետության մեջ այս առաքելություն ունեցող մարդիկ այնպես են մտած իրենց դերի մեջ, ու այնպես են կարողանում քեզ վարակել իրենց խաղով, որ դու բժշկվում ես, այսինքն ունենում ես առողջ հասարակություն, ոչ նաև ֆիզիկապես, որոնք բժիշկներն են, այլ նաև հոգեպես, որը մեր առաքելությունն է, մեր մասնագիտության։ Իմը չի դրա համար եմ ասում, իսկապես ինքը ծնվելուց երևի աստված մատով կպել այդ երեխան, ինքը տաղանդավոր երեխա է, տղաներիս ժամանակ ես նույնը չէի կարող ասել, իրենք իրենց մասնագիտության մեջ են տաղանդավոր, միգուցե պրոֆեսիոնալ, բայց մեր մասնագիտությունը իրենք չընտրեցին, հուսով եմ, որ աղջիկս կբարձրանա բեմ, ես շատ եմ ուզում Լիլիթին տեսնեմ բեմում, ուզում եմ տեսնեմ լավ դերերում, ու կարծում եմ, որ ինքը այս իմ իղձը կիրականացնի, որովհետև այդ կարողությունը իր մեջ կա, այդ այ ամենակարևորը։ Թող 16-ը բեղուն լինի նաև Լիլիթի համար։ Աստված։ Եվ առաջարկենք բաժակ բարձրացնելով շնորհավորել։ Մեծ սիրով։ Գույները ըստ հակառակորդի։ Բարձրան այդ։ Մաղթանք ձեր կողմից Սմերսելի Հերուսայի տողներին 16-ի համար։ 2016 թվականը թող լինի ուղղակի բարության ու սիրո տարի, որ յուրաքանչյուրը մերձավորին սիրի, բարիս բուն իմաստով։ Ձեր կողմից պարոն Թոխատյան։ Դա Աստված, որպեսզի ունենանք հնարավորություն ավելի շատ ժպտալու, դա Աստված, որպեսզի իրար ավելի շատ բարի կամենանք, վերադարձնենք այն, ինչ որ միշտ եղել է մեր քաղաքներում, մեր գյուղերում, ամենահեռավորից սկսած մինչև մայրաքաղաք, մինչև Երևան, միշտ եղել ենք կամեցող, մենք դուր չփակող ազգ ենք եղել, այսօր դռները հերիք չի, որ փակում ենք, հլի մի հատ էլ կողքից փայտով ամրացնում ենք, հանգարց մեկը ներս չմտնի, բարին իրար կամենալով կստեղծենք բարիքը, որը որ այսօր պակասում է մեր երկրում, ժպիտ, ջերմություն վերադարձնենք մեր երկրում, 2016-ը բերի առատություն,
բերի հաջողություն, բերի առողջություն, սեր բերի բոլոր ընտանիքներին, թող օջախները շենանան, թող երեխաներ ծնվեն, շատ երեխաներ։ Այդ դեպքում ես կարծում եմ, որ ուրիշները կուզենան գան մեր երկրում ապրեն, ոչ թե մենք կուզենանք գնանք որևէ տեղ։ Գնանք սովորենք, գնանք աշխատենք, բայց գանք շենացնենք մեր երկիրը, մեր օջախը առաջ երթին։ Եթե մենք մեր տունը պահենք մաքուր սիրով լի, այդ դեպքում երկիրն էլ նույն ձևի կպահենք։ Առողջություն և երջանկություն բոլոր բոլորին, և իհարկե ես ուզում եմ, որպեսզի ձեր հեռուստակայանը նույնպես էլ ավելի ծաղկի, էլ ավելի իր լայնացնի իր սփրումը, որովհետև դա շատ կարևոր է, շատ կարևոր։ Մարդիկ պետք է միշտ երկխոսության կարիք ունեն, փակվելով իրենց տանը, այսօր միակ երկխոսելու բանը որ կա, դա հեռուստատեսությունն է, թող շփվեն ձեզ հետ, այդ միան կբերի ժպիտ ձեզ և հաջողություն իրենց, բոլորից գնացող։ Շնորհակալություն ձեր գեղեցիկ ներկայության համար, որ հարստացեցիք մեր եթերը, գիտեմ, թատերական արվեստով, հետարքիր մտքերով, ամեն բանի համար, շնորհակալություն ձեզ ևս մեկ անգամ։ Ես Զմար Պապին եթերային մարդեմ, ակերի հեռուստատիտողներ, որ նմանատիպ հյուրեր մեր տաղավարում շտատնում են։ Շնորհակալություն, ես ուղակի վերջում ուզում եմ ասել, որ հրաշալի մարդիկ են պարզապես մեր տաղավարում, զբայ ճանապարհ ուրախ նոր տարի և միշտ բարձր տրամադրություն ու հաջողություններ։ Շատ շնորհակալ եմ, դե հաճախ մեզ հրավիրեք, մենք կգանք։ Հապայմաս։ Հաջորդ օրը, հա, մեկ օր հետո։ Գնացեք մեզ հետ, Պերտոնական եթերներ չեք մնա։